Առաջիկա 10 օրերին Ուկրաինայի նախագահ Պյոտր Պորոշենկոն պետք է հստակ պատասխան հնչեցնի, արդյոք պատրաստվում է Վրաստանի նախկին նախագահ Օդեսայի գործող նահանգապետ Միխայել Սաակաշվիլին նշանակել վարչապետի պաշտոնում, թե ոչ։ Նման պաշտոնական արձագանքի անհրաժեշտությունը ծագեց այն բանից հետո, երբ 25,000 ուկրաինացիներ մեկ շաբաթվա ընթացքում ստորագրեցին նախագահ Պորոշենկոյի կայքում զետեղված էլեկտրոնային խնդրագիրը, որում ընդամենը 3 նախադասություն կար։ Պահանջում ենք Միխայել Սաակաշվիլին նշանակել երկրի վարչապետ, թողեք, թող մարդը երկրում բարեփոխումներ իրականացնի, հերիք է դիմանալ կոռուպցիային և բարեփոխումների ձգձգմանը։ Նշեմ, որ ուկրաինական օրենսդրության համաձայն առնվազն 25,000 ստորագրություն հավաքած էլեկտրոնային որևէ խնդրագիր երկրի նախագահն անտեսել չի կարող և պետք է գոնե պաշտոնական պատասխան հրապարակի։ Ինքը Միխայել Սաակաշվիլին, սակայն, դեռ անցած շաբաթ Պորոշենկոյին պատկանող 5-րդ ալիքի եթերում կտրականապես ներկում էր իր վարչապետական հավակնությունների մասին Կիևում շրջանառվող լուրերը։ Դրա հետ մեկտեղ Սաակաշվիլին շարունակում է կտրուկ կերպով քննադատել Արսենի Յացենյուկի կառավարությանը, գործադիր իշխանությանը մեղադրելով ուկրաինացի օլիգարխների շահերը սպասարկելու մեջ։ Սաակաշվիլի պնդմամբ իր պաշտոնավարման առաջին 100 օրերին Օդեսայում բարեփոխումներ սկսելու բոլոր փորձերը բախվել են կենտրոնական կառավարության կոշտակազդեցությանը։ Այս կառավարության և վարչապետի վերջին մեկ տարվա գործունեության ընթացքում պետական ձեռնարկությունները Ուկրաինայի պետական բյուջեին շուրջ 100 միլիարդ գրիվնայի վնաս են պատճառել։ Այդ ձեռնարկությունները իրականում շահույթով են աշխատում, սակայն այդ ողջ շահույթը գրպանում են օլիգարխները, իսկ շարքային ուկրաինացիները ստիպված են իրենց գրպանից սուբսիդավորել այդ ձեռնարկությունների գործունեությունը։ Սա օլիգարխների կառավարության վրա ունեցած ազդեցության կոնկրետ օրինակ է, պնդում էր Սաակաշվիլին։ Նշեմ, որ Օդեսայի նահանգապետի քննադատության գլխավոր թիրախը Ուկրաինայի ամենահարուստ գործարարներից մեկն է՝ Պրիվատ Գրուպի, Ուկրաինական 1+1 հեռուստալիքի և Դնեպրոպետրովսկի Դնեպր ֆուտբոլային ակումբի սեփականատեր Իգոր Կոլոմոյսկին։ Որոշ հրապարակումների համաձայն նա նաև լուրջ տնտեսական շահեր ունի Օդեսայում, որոնց կյանքի կոչմանը Միխայել Սաակաշվիլին ակտիվորեն հակազդում է։ Այս ֆոնին Կոլոմոյսկու արձագանքը բավական սպասելի էր։ Երբ առանց դնչկալի շունը որևէ մեկին վնաս է պատճառում, պատժում են թե շանը, թե տիրոջը, մենք բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, թե տերն ով է, բառացիորեն հայտարարեց Կոլոմոյսկին, խոստանալով դատի տալ Սաակաշվիլին զրպարտանքի համար։ Ուկրաինայի վարչապետ Արսենի Յացենյուկի արձագանքն իհարկե ավելի զուսպ էր, բայց և այնպես ակնհայտ էր, որ կառավարության ղեկավարը ևս դժգոհ է Սաակաշվիլիի պահվածքից։ Հույզերը, անհիմն հայտարարությունները ձեռնտու են միայն այն մարդկանց, ովքեր դեմ են բարեփոխումների իրագործմանը, և սխալ է, երբ ասվում է, թե ինձ թույլ չտվեցին այս կամ այն քայլը իրագործել, ինձ խանգարեցին, դա թուլության նշան է, ուժեղ մարդիկ պարզապես աշխատում են։ Сильні люди беруть і роблять. Давайте разом робити.